We're here to talk about emotion branding principles, and I'm going to show you some case studies. I thought մենք այստեղ հավաքվել ենք motion branding-ի սկզբունքների մասին խոսելու եւ ես ձեզ ցույց եմ տալու որոշակի դեպքերի ուսումնասիրություններ. Don't be too confused by this title here. This refers to the presentation I have to do tomorrow as well. So this is this was the third presentation, now it's the second presentation. Ես խնդրում եմ որպեսզի շփոթ մի քիչ ընդնեք այս վերնագրի պատճառով, որովհետեւ սա պետք է որ լիներ երրորդ պրեզենտացիան, որ ես պիտի անեի, բայց անելու եմ նույնը վաղը, իսկ այս պահին ինքը երկրորդն է. Right. I'm going to talk about my time at the BBC. I was there for 8 years. Ես խոսելու եմ ձեզ հետ իմ BBC-ում անցկացրած ունեցած փորձառության մասին, որտեղ աշխատել եմ 8 տարի. I'm going to talk about my time at ITV. I was in ITV for 10 years. Իմ աշխատանքային փորձի մասին ITV-ում, որտեղ աշխատել եմ 10 տարի. And then what I'm going to do is I'm going to apply those very privileged learning environments to less privileged applications in other places. Եվ փորձելու եմ ձեզ ներկայացնել թե ինչպես ես կարողացա այդ խիստ արտոնյալ եւ ուսուցման համար բարենպաստ միջավայրերում ստացած այդ գիտելիքները կիրառել ավելի պակաս բարվոք վիճակում գտնվող միջավայրերում. And there's a very good reason for this. Դե համար կա շատ լավ պատճառ. And the reason is that I got a piece of advice long ago in Krasnoyarsk in Siberia from a very, very talented and brilliant woman called Larissa Malinova. Larissa Malinova անունով մի կին տարիներ առաջ ինձ մի շատ լավ խորհուրդ տվեց Սերբիայում. So Siberia. So Larissa and I are in the marketplace in Krasnoyarsk. Krasnoyarskում Larissa-ն եւ ես շուկայում էինք. And Larissa says to me, she says, Mike, Mike, be careful. Զգուշացիր. These people do not have your privileges. Այս մարդիկ չունեն քո արտոնությունները. Very, very, very valuable lesson to know. Կարծում եմ, որ սա ինձ համար շատ արժեքավոր դաս էր. So it applies in creativity, but it also applies in management. When I got to Antenna Group in Romania last year, I spent a whole year living in Bucharest working with the Antenna Group. When people didn't come to work on time, I'm saying, where are these people? What's going on? Don't they care about their jobs? What is this? Ես սա շատ կիրառելի է եւ ստեղծագործական ոլորտում եւ կառավարման ասպարեզում եւ ես այս խորհուրդը միշտ հիշում եմ տարբեր միջավայրում աշխատելիս, որտեղ մի տարի ես աշխատում էի Antenna Group-ում Ռումինիայում եւ Բուխարեստում, երբ ես այնտեղ էի գտնվում, ես նայում էի ժամացույցին, տեսնում էի, որ մարդիկ ժամանակին չեն գալիս աշխատանք, ես ի՞նչ բան է, ես մարդկանց չի հետաքրքրում այս աշխատանքը. So then I have to say, Mike, be careful. These people don't have your privileges. Maybe the guy needs 2 jobs or sometimes 3 jobs to support his family because the broadcaster won't pay him enough money to just do 1 job. Ես մտածում եմ, որ գուցե այդ մարդը ստիպված է 2 կամ 3 տեղ աշխատել, որպեսզի կարողանա ֆինանսապես ապահովել իր ընտանիքին, որովհետև հեռարձակող ընկերությունը, որի համար նաև ինքը աշխատում է, չի կարող նրան այնքան վճարել, որպեսզի նա լինի ֆինանսապես ինքնաբավ. So when I'm talking to you about branding and creativity and the discipline and the rules of all that, there is a very human end to this as well. And I'm delighted to say that we changed things so that people were paid enough money to do the jobs that they felt passionate about. Այո, ես խոսում եմ ձեզ այդ բրենդինգի եւ ստեղծարարություն մասին, ես պետք է ասեմ, որ այս ամենը թեև ունի որոշակի դիսցիպլին, գիտական արժեք եւ սկզբունքներ, այնուամենայնիվ իր հետեւում ունի մարդկային պատմություններ եւ մարդկային գործոններ, եւ պետք է ասեմ, որ մեր գործունեության ընթացքում մեզ հաջողվեց փոփոխել իրավիճակը այնպես, որպեսզի մարդիկ ի վերջո վճարվեին այնքան, որքան հնարավոր էր ապահովել, որքան անհրաժեշտ էր ապահովելու նրանց ապրուստը այն աշխատանքով, որի համար, որով նրանք ոգևորված եւ ոգեշնչված աշխատում են։ So and that applies to lots and lots of different TV companies, but I have to say that Antenna Now is probably the best integrated promotions marketing department that I've seen outside of the BBC. It's so
պետք է ասեմ, որ սա վերաբերում է նաև շատ այլ հեռուստաընկերությունների եւ ճշմարիտ է նրանց համար, բայց այնուամենայնիվ իմ տեսած բիսի խմբում գտնվող ընկերությունների ընտրական գրուպը հավանաբար այս իմաստով լավագույնն է, որտեղ կարողացել է ունենալ լավագույն ինտեգրված բրենդինգի եւ գովազդման բաժինը։ Okay, let's start. Սկսենք. So this was my nirvana. This was where this is where I had to be. My core of my being was to drive me to be in the BBC. Nothing else would do. Սա հենց այնտեղն էր, որտեղ ես իմ ամբողջ ճերությամբ ուզում էի լինել եւ ուրիշ այլ բանի մասին չէի կարող մտածել եւ անել որևէ այլ բան. And I arrived in time to be present for the transition from this to this. Եվ ես ճիշտ ժամանակին հայտնվեցի ճիշտ տեղում, որպեսզի լինեմ հենց այն անցումային փուլում, երբ BBC-ն անցնում էր սրանից դեպի սա. So what you see is you see two different brands for the same company. Այսպեսով մենք ինչ ենք տեսնում, եթե մենք երկու տարբեր բրենդեր ապրականիշներ միևնույն ընկերության համար. And what's missing? Եվ ինչ է պակասում այստեղ? What's missing is this, the master brand. Այս այդ պակասում master brand-ը գլխավոր ապրանքանիշը։ So here we have the master brand. Մենք ունենք master brand-ը։ BBC. BBC. One. Make. So here we also have the master brand 2. Այստեղ էլ ունենք master brand-ը, բայց արդեն երկու։ Now the important thing to remember. Շատ կարևոր է հիշել մի բան։ The important thing to remember is, and I'll say this now because you have to remember it forever really, you can be as creative as you want, you can be as wild and mad as you want to be, as long as your ownership is consistent. Սա շատ կարևոր է հիշել եւ ես ասում եմ սա հիմա, որովհետեւ հարկ լինի որ դուք սա հիշեք ընդմիշտ։ Դուք կարող եք լինել նույնքան խելահայեղ ու խելագար, նույնքան տարած, նույնքան ստեղծագործ, ինչքան ուզում եք, այնքան քանի դեռ ձեր ղեկավարությունը հետևողական է այս առումով։ So let's get creative. Let's look at some creative executions for BBC 2. I should say that these particular ones I'm going to show you now were made by Martin Lambinan and by BBC graphic designers. Հիմա եկեք նայենք BBC-ի արած ստեղծագործական աշխատանքին, այնց մեկը, որը ձեզ ցույց կտամարել է Martin Lambinan եւ BBC-ի graphic designer-ն է, գրաֆիկական դիզայներները։ Թե գրաֆիկա, գրաֆիկա։ Scusi. So the purpose of these is to take ownership of the channel. Այսպեսով սա ասնա պատակը ո՞րն է, որպեսզի մենք սեփականատիրական զգացում ստեղծենք ալիքի նկատմամբ։ So you have these creative executions. So we have these creative executions, and they're made the way they are made to reflect the content in the schedule. Եվ սրանք ստեղծված են այնպես, որպեսզի ցույց տան մեր ժամանակացույցի համապատասխան բովանդակությունը. So they do a number of different jobs. They celebrate the content of the schedule. Նրանք մի քանի գործառույթներ ունեն։ Նրանք նախ եւ առաջ շեշտում են ժամանակացույցով տվյալ ծրագրի բովանդակությունը. They give ownership of the master brand and the sub brand to that content. This is our content. Այդ բովանդակությունը տալիս են սեփականության զգացողությունը եւ master brand-ի եւ ենթա brand-ի միջոցով, այսինքն նշում են, դաջում են, որ սա մեր բովանդակությունն է. And when those were made a long time ago now, 1992, 93.
Եվ այն ժամանակ, երբ սրանք պատրաստվեցին, արդեն վաղուց էր 92-93 թվականներին։ They won a lot of awards and they were, because they were pleasing and well executed and very high quality. Նրանք շատ մրցանակներ շահեցին, որտեղ նրանք հաճելի են դիտել եւ շատ բարձր որակի էին։ But today, in today's world where we have internet sharing and where social networks are operating, they become bite-sized pieces of very high-quality shareable content. Mm-hmm. They become little pieces of, they're like a currency. Have you seen the latest two? Send. Բայց այսօր երբ մենք ունենք համացանցը եւ համացանցի միջոցով բովանդակության համատեղ օգտագործման հնարավորությունը, նրանք դարձել են համատեղ օգտագործվող բովանդակության ընդհանրապես փոքրիկ մի բիտի չափ տեղեկատվություն։ Եվ սոցիալական ցանցերի միջոցով մենք ստանում ենք հետեւյալ ուղերձը։ Տեսել ես երկրորդի վերջին կլիպը կամ So in the long run, if you're producing very high quality shareable content that people like, not only does it make your network look good, but it produces a ripple effect right across your diaspora. So you're talking about Armenians in Los Angeles, you're talking about Armenians in Paris, in London, who receive the same, and I've seen the satellite signals for your channels. They're all in that satellite footprint. You're giving your diaspora little tastes of Armenian, little pieces, little sweeties, little delicious moments that they can share with each other and with their friends. And all the time, it reinforces your brand. Եվ եթե այսօր այս հնարավորությունը օգտագործելով դուք ձեր ալիքի մի փոքրիկ կտորը ուղարկում եք դեպի դուրս, դա նախ եւ առաջ իհարկե լավ կերպար եւ ընկալում է ստեղծում ձեր ալիքի առթով, բայց միևնույն ժամանակ այն ստեղծում է այս ալիքային եւ ծավալվող էֆեկտը, հատկապես սպյուրքի համար, որովհետեւ եթե դուք այսպիսի մի կտոր ինֆորմացիա եք ուղարկում սպյուրք, նրանք տեսնում են Հայաստանի փոքրիկ կտորներ, որոնք միևնույն ժամանակ նույնականացնում են ձեր բրենդի եւ համապատասխանաբար նրա հետևանքած կոնտենտի հետ։ So, unfortunately, I wasn't born with this knowledge. Ցավոք, ես այս գիտելիքները ի ծնե չունեի։ I had to learn it. Ստիպված էի սովորել։ And I learned it from this guy here. Ու այս տղուց շատ բան եմ սովորել։ Okay, so what did he teach me apart from this creativity? Այսպիսով ինքին ինչ է սովորեցրել բացի այս ստեղծագործական մոտեցումից։ A very simple rule. Շատ պարզ կանոն։ Consistency. Պետք է լինել հետևողական։ You have your brand. Ունեք ձեր ապրանքանիշը, բրենդը։ You have your brand management group. This is usually composed of executives. Ունեք բրենդի կառավարման խումբը։ Այստեղ սովորաբար մենք ունենք գործադիր տնօրենների մի խումբ։ Led by the marketing team. Որի հիմքում ընկած է նաև մարքեթինգային թիմը։ And it's very important that you allow the marketing team to lead. Եվ շատ կարևոր է, որպեսզի թույլ տաք, որ մարքեթինգով զբաղվող թիմը վերցնի իր վրա առաջատարի գործառույթը։ Too often I've seen marketing people steamrolled, run over, just blown out of the way by all kinds of executive issues. The marketing team understand the audience. The marketing team understand the pressure for sales to achieve advertising revenue. The marketing team understand how to reach that audience. They should be allowed to lead that. Այս հատ հաճախ եմ տեսել, որ մարքեթինգային թիմին խեղտել են ինչ-որ տարբեր գործադիր կառավարիչների եւ տնօրենների կողմից կայացված որոշումների արդյունքում, բայց պետք է հիշել, որ մարքեթինգային թիմին պետք է տալ առաջնորդ լինելու հնարավորությունը, որովհետեւ նրանք են, որ հասկանում են ձեր շուկան առավելագույնս լավ եւ նրանք են, որ պատկերացնում են, թե ինչպես կարելի է եկամուտներ ունենալ գովազդի միջոցով։ Հետևաբար թույլ տվեք, որպեսզի նրանք իրենց վրա վերցնեն առաջնորդի տանողի դերը։ And we'll see that affects your program making, it affects the dress code of your presenters, so you don't have newsreaders turning up in spinning bow ties. It affects the way your sets are designed, it affects the way your graphics are produced, it affects your business cards, your stationery, your letterheads, your signage, your outside broadcast vehicles. Everything is branded consistently to say your channel.
Եա, մենք տեսնում ենք սա մեր գործունեության բոլոր ոլորտներում, որովհետև մենք մենք ունենք միևնույն ապրանքանիշը մեր մեզ ներկայացնող տարբեր միջոցների վրա։ Մենք համապատասխանաբար հակցում ենք մեր հաղորդավարներին, որտեղ նրանք չեն գալիս այսպես գլոր բանտիկով վարելու նորությունները ժապավենային փողկապներով։ Մենք ունենք համապատասխան ներկայացումը եւ համապատասխան բրենդային նշանը եւ մեր նամակների բլանկների վրա եւ մեր պավիլյոններում եւ մեր բիզնես քարտերում եւ առհասարակ ցանկացած միջոցով, որով ներկայանում ենք ընդհանուր միջով դրսից կամ շարժական հեռարձակման կայանների վրա ունեցած լոգոտիպերը։ Would you like some water? No, I'm fine. Okay. So, let's just look at some evolution. I know I'm in the UK with all this. I will come out of the UK in a minute, but this is where I was sort of born and Իմ այսպես կտամ մի փոքր զարգացում է էվոլյուցիան եւ սա հասկանում եմ որ կմտածեք որ բնորոշ է միացյալ թակավորությանը հիմա դուրս գնանք միացյալ թակավորությունից բայց դե ստիպված եմ սա ներկայացնել այստեղ ընձոմել այստեղ մեծացել So this is the evolution of a brand Այսպեսով սա է ապրանքանիշի զարգացումը And it wasn't until here that we got consistency in the master brand Եվ պետք է ասեմ, որ միայն այստեղ էր, երբ մենք արդեն սկսեցինք հետևողական ուշադրություն հատկացնել master brand-ին։ So 1958-1960 Մեզանից այդքան երկար ժամանակ պահանջվեց հասկանալու, որ սա կարևոր է։ So you know, Rome wasn't built in a day. Բայց որ գիտեք, որ Հռոմը մի օրում չի կառուցվել։ So today the BBC still celebrates the circle. It still has this globe circle feeling to it. Այսպիսով BBC-ն դեռ պահպանում է իր այս գնդաձև, շրջանաձև ձևը։ But there has different creative executions to make it fun, to make it shareable, to make it relevant to the content. But դրան ներկայացման տարբեր ձևեր կան հիմա, որպեսզի ինքը լինի հեշտ կիսելի, օգտագործելի, հաճելի, զվարճալի եւ միևնույն ժամանակ արտացոլի բովանդակությունը. And you can see these different you can see all these different creative strategies here. This is, you know, flying kites. This is people on bicycles going around in a circle. This would work well in Yerevan in the big apartment blocks. It's people opening and closing windows in a circle. This is the moon. You can go on forever. Կարող եք ասել, որքան տարբեր ստեղծագործական մոտեցումներ ունենք այստեղ ներքևինը օթաօթեր վազդուշնեի զմեի դրանցից են թրցնում վերևի նկարում հեծանվորձներ են շրջանի մեջ պտտվում երրորդը աչից վերևինը շատ կիրառելի է Երևանի դեպքում երբ մենք ունենք մեծ բրակելի կենցաղի համար տներ որտեղ մարդիկ միաժամանակ բացում փակում են պատուհանները ներքևում ունենք լուսինը And I just think I can show you one here This one's about motorbikes. Now, there's a production issue going on here. There's a format issue to these. And the way it works is cut, resolve. So you take a detail, resolve. So that's the format for the creative content. It's a very simple format. Works very well. Cut, resolve. When you resolve, brand. Շատ հեշտ լուծում է սա իրականում։ Վերցնում եք երկու դետալները, ձուլում եք եւ վրան դաջում եք ձեր բրենդը։ Շատ հեշտ է իրականում։ So these are dropped into the schedule to signal the beginning of programs.
Սրանք ժամանակացույցի մեջ տեղաբաշխված են ցույց տալու տարբեր ծրագրերի սկիզբը. That's how it works on a linear broadcast stream. Սա այսպես է աշխատում, եթե մենք ունենք գծային հեռարձակում. So it drops into the schedule. Cut, cut, resolve. You're watching BBC One, and now we join all the latest action for the sports team in Grandstand. Live continuity announcement. Cut, program to air. Ծրագրի մեջ դնում ենք սա եւ հիմա դուք դիտում եք սպորտային հեռարձակում Grandstand ստադիոնի ստադիոնից նորից շարունակություն կդիտեք դրանից հետո նորից դնում ենք սա եւ ապահովում ենք շարունակականությունը մեր հեռարձակման And importantly the live continuity still happens the transmission facility that transmits the BBC also transmits channel 4 channel 5 UK TV Virgin Media, loads of, BBC World, BBC Two, BBC One, Three, Four. I mean, lots and lots of channels. This is a big, big operation we're talking about here. It's huge. We don't want to go there. It's too big. We'll get there in a minute, but not just yet. Okay, so these are the BBC channels that are strictly BBC. I mean, the BBC also has fingers in lots of commercial pies, but these are the public service channels that I pay for as a taxpayer. Սրանք այն BBC ալիքներն են, որոնց ես վճարում եմ որպես հարկատու, թեև պետք է ասել, որ BBC-ն նաև որոշակի մասեր ունի, մասնաբաժիններ ունի տարբեր կոմերցիոն ձեռնարկներում եւ այլն։ The important thing to see is that the master brand is always consistent. Պետք է անպայման նկատենք, որ master brand-ը ամենտեղ նույնական է։ And with one exception, so is the typeface, the font. The colors, they're all consistent. Everything is consistent. It's a uniform. It's like a military, military livery. It's. Շատ կարևոր է նկատել, որ master brand-ը հետևողական է ամեն տեղ, եւ կարծես ինքը զինվորական համազգեստի նման բան լինի, որը նույնական է բոլորի համար. So let's so now let's kind of like, right, let's get into this. Because this is now we're talking about content. Right? So it's all very well to say BBC One, this is a channel. But you have huge variety in content. So this is a promo for a family entertainment education information show, all in one. Սա պրոմո է ընտանեկան զվարճալի տեղեկատվական եւ կրթական ծրագրի համար։ Ամեն ինչ մեկի մեջ։ Join our duo as they uncover the weirdest and wackiest contraptions ever invented. Hello, viewers, and welcome to my world of invention. Wallace and Gromit's World of Invention on BBC One. Right, now, interestingly, that was all specially animated and specially shot by the promotions team working with the programme maker for that program. Ակնհայտ է, որ այս հոլովակը ստեղծվել էր համատեղ, արտադրվել էր այդ ծրագիրը արտադրող ընկերության հետ, եւ հատուկ անիմացիա էր կիրառվել. It was part of a much bigger campaign for that particular show. Սա շատ ավելի մեծ պրոմո արշավի մի կտոր էր, որը կազմակերպված էր կոնկրետ հենց այդ հաղորդման համար. Now again, this is same channel. Different content. This is dramatic content. Again, it's specially made by the promo team. Baby.
Don't you know no one alive can always be an angel? When everything goes wrong, you see somewhere. So it's the same channel. Նույն ալիքներ. Very different creative treatments. Շատ այլ ստեղծագործական մոտեցումներով. They're both special events. Երկուսն էլ հատուկ շարքեր են. So they have taken a little bit of a liberty. Եվ նա հետևաբար տեսնում ենք, որ այստեղ մի փոքր ազատություն են ես տվել. With the typeface and font, but essentially the master brand is represented correctly. Տարաչափի եւ ձեւի ընտրության առումով, բայց մենք տեսնում ենք, որ master brand-ը ամենտեղ ճիշտ եւ նույն կերպ է ներկայացված. That's for you. Thank you. So, let's have a look at another BBC channel. Եկեք հիմա նայենք BBC-ի մեկ այլ ալիքի. BBC 3, which has a predominantly youth audience. BBC 3-ին, որի լսարանը հիմնականում երիտասարդությունն է. And look at a promo for a vampire show. Եվ հիմա կնայենք վամպիրների թեմաներով շոու հաղորդման պրոմոին. Oh, I can't keep him. I can't keep him. I gotta let it out. I gotta show the world. World's gotta see. See all the love. Love that's in me. I say, can't keep him. I can't hide him. I can't lock it away. I'm a boy to love. Love eats my blood. Blood spins my head. A little bit of copywriter's humour in there. Մի փոքր այդտեղ հումոր են օգտագործել. So all these promos are coming for one organisation, for the BBC. All this branding is for one organisation, the BBC. All this creative effort, all this marketing discipline is coming from one team. Այս ամբողջ ստեղծագործական աշխատանքը, մոտեցումը, մեկնաբանումը, վերաիմաստավորումը, մարքեթինգային գիտական վերլուծությունները գալիս են մեկ թիմից եւ ուղղված են միևնույն ալիքի ապրանքանի, միևնույն ապրանքանիշի առաջ մղմանը. And I'm going to argue that today more than ever before it's better to have one creative team and to allocate your creative expenditure and resources in maximizing your income through your sales. It's better to allocate your resources to events that you want to promote that are important for the group rather than necessarily the individual channels. So BBC 3 may have a highlight that requires more expenditure invested in it than BBC 1 simply because that particular program on that particular channel is going to be more important this week inside the channel portfolio. Ես այստեղ պիտի փաստեմ, որ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մեր իհարկե վաճառքի առավելագույն հաստված մակարդակի արդյունքում ստացված եկամուտները ուղղորդել, բաշխել եւ հատկացումներ անել մեկ ավելի շուտ մեկ խմբի համար, քան առանձին ալիքների, որովհետեւ հնարավոր է, որ BBC 3-ը ունենա մեկ կարևոր իրադարձություն կամ հաղորդում, որի համար պրոմոն պահանջի շատ ավելի շատ ծախսեր, քան BBC 1-ինը, բայց խնդիրն այն է, որ այս անգամ այս շաբաթվա ընթացքում այս իրադարձությունը կամ այս հաղորդումը պիտի լինի առավելագույնս կարևոր։ Հետևաբար ավելի ճիշտ է, եթե մենք մտածում ենք մեկ թիմի եւ մեկ խմբի շրջանակներում եւ նրանց բոլոր ջանքերը միևնույն նպատակին ուղղորդելու կտրվածքով։ And I say that because not every TV outlet can afford, well, not every TV outlet has the same privileges as the BBC basically.
sometimes if you have a portfolio of channels and you have each channel like this, promoting its own content, demanding budgets, it's not possible to support them. Mm-hmm. But if you take a group strategy, then you can give to a creative team, you can say, but this week you have got the star show, you can have a budget, mm-hmm. you can make a quality promotion. Ես հասկանում եմ, որ հերոստատեսությունների մեծ մասը եւ ալքների մեծ մասը չունեն BBC-ի ունեցած արտոնություններն ու առավելությունները, այնուամենայնիվ ես գտնում եմ, որ ցանկացած իրավիճակում շատ ավելի ճիշտ է ունենալ համապարփակ եւ խմբակային գործունեության ընկալում, քան ունենալ նեղ եւ միայն մեկ ալիքի վրա հիմնված մոտեցում եւ կենտրոնացում, որովհետեւ թե որոնք անընդհատ պահանջում են բյուջե իրենց գործունեության համար, դու կարող ես ասել, ահա, այս շաբաթ դու կստանաս բյուջե, որովհետև դու ավելի կարևոր star show ունես, հա, քոալիկով. And I would argue that in today's media where we have so much social interaction across the social networks, that it's important to make that investment, that creative investment, with that sharing potential in mind, because you as I said at the beginning, you generate this ripple. When something goes viral, it generates a global ripple of appreciation, which is, you know, you just can't, money can't buy that, you just can't get that kind of, so we're all kind of striving to achieve that global ripple, and it may be that one just has to cherry pick the content and the creative execution to play to that. Եվ կարևոր է ունենալ այս խմբակային ռազմավարությունը, մտքերով մենք կազմակերպում ենք մեր բրենդային աշխատանքը, որովհետև եւ հատկապես կարևոր է այդ ամենը կազմակերպել մտքում ունենալով եւ միշտ հիշելով այսօրվա ժամանակակից տեխնոլոգիաների, սոցիալական ցանցերի միջոցով տեղեկատվության եւ բովանդակության կիսելու հնարավորությունը, որովհետև երբ դուք կիսում եք ուրիշների հետ ձեր ստեղծած բովանդակությունը, դուք ստեղծում եք ոգևորության մի ալիք, որը իրականում շատ ավելի մեծ է, քան ցանկացած գումար կարող է երբևէ գնել։ Եվ մենք բոլորս ունենում ենք հավասարազոր ոգեշնչում, երբ մենք կարող ենք տեսնել, թե ինչպես ինչ-որ մեկը քաղում է մի կերաս եւ հետո դրա արվում է այդ գործողության ստեղծագործական իրագործումը եւ իր արդյունքում տալիս է հսկայական ալիքի էֆեկտ։ Well done. So I've got the BBC homepage up here because Manana said we should look at the web, and I think we can come back to look at the web, because if we get involved in the homepage now and we get involved in the web content, we will never ever leave the BBC, because it is so big. It is so epic. It is just endless. I mean, it's just endless. Right? Ես այստեղ ձեզ ներկայացնում եմ BBC-ի գլխավոր էջը, որովհետև Մանանան ասաց, որ մենք պետք է անդրադառնանք BBC-ի կայքին, այնուամենայնիվ մենք կկենտրոնանանք այսօր գլխավոր էջի վրա, որովհետև եթե մենք նայենք առհասարակ BBC-ի կայքը, նա այնքան մեծ եւ այնքան էպիկական է, որ այսօր հաստատ չենք վերջացնի, պարզապես անվերջ է. Suffice it to say that that's the homepage, and what does it look like? Եվ կարծում եմ բավարար է ասել, բավական է ասել, որ սա նրանց գլխավոր էջն է։ Ու ի՞նչ տեսք ունի գլխավոր էջը։ No messing. It's a tablet. And it's geared exclusively to content. Չափազանց ծավալուն չի թվում, կարծես թե պլանշետի մակերեսի համար է հարմարեցված, բայց միաժամանակ եւ բացառապես կենտրոնանում է բովանդակության վրա։ It's there for a mobile market. So on the London Underground now, you can see people watching live news or watching yesterday's show that they missed. It's all there. It's free. It's all there. Everything. Համարեցված է շարժական կամ մեծ շարժունակություն ունեցող լսարանի համար, բոլորը հիմա մետրոյում իրենց պլանշետները ձեռքին նստած նայում են BBC 3-ի շոուն հիմիկվա լուրերը, ամեն ինչ այնտեղ է անվճար, հասանելի։ It's totally non-linear. It's completely random. You can just access it and watch whatever show you want. It's just for my I grew up in a linear broadcast environment. It just blows my mind, and it's fully digital. The entire British nation is fully digital. You cannot turn an analog set on in England. They don't work anymore. It's all the whole everything is just բացարձակ գծային չի, լիովին լայնացված է, լիովին պատահական, ամեն ինչ տեղադրված է, հասանելի է։ Ինձ համար լիովին անհասկանալի է, ուղեղս սկսում է պայթել, որովհետև ես մեծացել եմ գծային հեռարձակման դարաշրջանում, այլևս պետեկաններ չկան, որոնք կարելի է պտտել, բրիտանական հասարակությունը լիովին թվայնացված է եւ լրիվ այլ դարաշրջան է ու լրիվ այլ պատկերացում։ Okay, so we're now going to go back in time, because
I'm conscious of the fact that I've just given you kind of BBC excellence, mm-hmm. and it's very easy to do that, and people sit back and say, wow, state-funded BBC, 70 years of broadcasting, more money than sense, it's been there forever. You know, you come to Armenia, you want to tell us how to make things, you know, get out of here, man. Հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք ժամանակի մեջ մի փոքր դեպի հետ շարժվենք, որովհետև կարծես եկել եմ ստեղ ու ինչ-որ գովաբանում եմ BBC-ի գերազանցությունը, բայց դե մարդիկ էլ նստած ասում են, հա լավ, հասկացանք, BBC-ի 70 տարի պետական միջոցներով ֆինանսավորում ավելի շատ փող ունի, քան անապատի ավազները եւ այլն։ Okay, so just now I need you to bend your minds, focus, because this is complicated. I'm going to show you something bad to illustrate the point of why it's so important that we do something well. Հիմա ես ուզում եմ, որպեսզի դուք շատ լավ կենտրոնանաք, որովհետև բավականին բարդ բան ենք անելու։ Ես հիմա ձեզ ցույց եմ տալու վատ բանի օրինակ, որպեսզի մենք հասկանանք, թե որքան կարևոր է, որպեսզի մենք լավ բաներ ստեղծենք։ So I did 8 years in ITV as a senior manager. And over that time, I had to bring the lessons that I'd learnt at the BBC to work at ITV. And that is because ITV was divided up into a federal network of regions. Եվ պատճառը սա այն էր, որ ITV-ն բաժանված էր տարբեր շրջանների դաշնային հեռուստատեսության. So you got 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 15 companies. 15 ընկերություններ. One channel. Մեկ ալիք. So each company is going, I'm the most important, sorry. I'm the most important. I'm the most important. I have the best content. We should be getting more promotion time for this. And each company fiercely defending its own brand. So look at all these brands. This is all these brands are representing one company. Well, when I started in ITV, I worked at this brand. Then I went to the BBC. Then I came back to ITV. And my responsibility was this region, this region, this region, this region, this region, and this region. So that was my patch. So I had to somehow persuade those companies that one company is better than five. And you've got to remember that all these companies are like this. They don't want to see the bigger picture. We understand our viewers. In our part of the country, they're very conservative. And then in London, we understand our viewers. In London, they're very cosmopolitan. It needs to be a bigger approach to this. You've got to have a bigger, you've got to think bigger. It was my responsibility to promote new seasons on the channel, new seasons of television. Christmas! Okay. And I didn't get it. So instead of protecting the integrity of this brand, I was wrapping it up in Christmas wrapping paper. And I was there's a phrase you had, like spitting in it. I was like spitting into the integrity of the brand every time I tried to make it Christmas or Easter or new season, I was making it, let me show you. Դուք մի հատ դարձված ֆրազ ունեիք, ասում եք թքում եմ մեջը. Եվ ես ամեն անգամ թքում էի նրա ամբողջականության մեջ, ամեն անգամ դրա ներկայացում էի նոր փաթեթավորմամբ, չգիտեմ, սուրբ ծնունդ, զատիկ, գարուն,
Okay, you're going to have to look really closely. So what you're looking for is the Thames, all right? And what you will see is that it's never consistent. Christmas holiday. Okay. Alright. It's not that anymore. It's, you know, on a Christmas cracker and it's different font. It's a Christmassy font. And I love entertainment on Thames. At 6:30, Wish You Were Here goes pioneering in America. And After the Sun in Yugoslavia. At 7, it's the Krypton. Okay, I'm gonna take you on to another campaign. Arshavi. Yes. It's actually mid-80s. Well, I don't need to make this... where's the audio gone? We don't really need the audio. I just need to show you one more example. So, you saw it then. Did you see it then for a second? And there, look. Totally new font, totally new typeface, everything. Did you see? Do you understand? Totally inconsistent. Wrong. Absolutely wrong. Now, I just wanted to show you that. Okay. Right, I just wanted to show you that to make the point, and I think you've got it now. And I'm amazed the amount of times I have to tell people that today. You'd think everybody would know by now, but no. They want to be creative with your logo. They want to stick rings through it and put flowers on it. There is a company that does this. Ես ուզում եմ ձեզ դա ցույց տալ, որպեսզի ցույց տամ, թե ինչքան սխալ էր եղել մեր մոտեցումը եւ զարմանալի ինձ համար։ Yeah, not so much. I'm not thinking they do. Թե ինչքան ժամանակ եք մենք այսօր ծախսում մարդկանց այս մասին ասելու, որովհետեւ թվում է, թե սա պետք է ակնհայտ լինի բոլորի համար։ Այնուամենայնիվ մենք բոլորը ձգտում ենք լինել շատ ստեղծագործական, օղակներ հագցնելով մեր լոգոյի տառերին կամ ինչ-որ դրոշակներ կպցնելով դրա վրա։ Կամ մի օրինակ, there is a company that breaks the rule I'm trying to tell you. Uh-huh. It's a much bigger company than you will be amazed when I tell you who does this. Մի ընկերություն կա, որ անընդհատ փորձում է խախտել կանոնը, եւ սա շատ մեծ ընկերություն է, եւ դու գուցե կզարմանաք, երբ ես ասեմ, թե ով է դա։ Google. Google-ը. Yeah. Yeah, Moodle. They Google what they call Doodle. Doodle. Mm-hmm. So they do this regularly. They tweak the logo with different mm-hmm. typefaces and things. And if you look at their company literature, you read about that. If you read about the Doodles, it says in there, they say, yeah, yeah, we know. Yeah, we're not supposed to interfere with it, but we do. You know. Եվ երբ կարդում եք, թե Doodle-ը ինչ է գրում, նա ասում է, հա, մենք գիտենք, հասկանում ենք, բայց դե մի խոսքով քիթիզանում են, էլի։ But they, I mean, they're such a monopoly that they can get away with it. Բայց նրանք այնքան մենաշնոր ունեն այդ առումով, որ նրանց կարելի է։ Okay, so we just go back to this presentation now. Հիմա եկեք վերադառնանք մեր ներկայացմանը։ Ահա, ահա, ահա։ Good. Okay. So, so it was a struggle, as you can imagine, educating all these different bosses, all these different managers, all these different heads of programs, heads of news, all with different agendas, all in much more important than each other, all with vested interests, all with money, all with commercial revenue. And blah, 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 I can tell you, it nearly drove me mad. Եկամ կարծում կարող պատկերացնել, թե ինչքան մեծ պայքար եւ դաժան պայքար է անընդհատ եւ ամենօր փորձելով կրթել եւ հասկացնել տալ այս մարդկանց բոլոր գլխավոր տնօրեններին, բաժնի ղեկավարներին, ծրագրի ղեկավարներին, որոնք բոլորը ամեն մեկը մյուսից ավելի կարեւոր է, բոլորը ունեն իրենց թաքնված նպատակները, բոլորը ունեն քողարկված շահեր, բոլորը հետաքրքրված են փողերով եւ գովազդների միջոցով ստացվող շահույթի քանակով։ So and it and because
like all political things, it couldn't be straightforward, you know, it had to be complicated. Որովհետև ցանկացած բան, ինչ որ կա քաղաքականության մեջ եւ նման քաղաքականությանը չի կարող լինել ուղիղ եւ շիտակ, այն պետք է լինի խիստ բարդ եւ խրթին. So when I came back to ITV after being at the BBC, Thames had been replaced by a new company. Carlton. Այսպեսով երբից վերադարձա ITV BBC-ում անցկացրած իմ ժամանակից հետո, Thames-ը փոխարինվել է նոր ընկերությամբ, Carlton. So you can see me at work here, Carlton. Please can we call it ITV 1? Please. Այսպեսով կարող եք տեսնել, որ այստեղ որոշակի աշխատանքի տարել։ ITV-ի համար մենք ուզում ենք ունենալ մեկը։ Eventually ITV1 gets a look in, you know. Իվերչո ITV1-ը ունենում է այսպիսի դեսք. Then surely the network is more important than the individual channels that make it up. Եվ հետո ես ասում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի մենք ցույց տանք եւ անընդհատ շեշտենք եւ դաջենք մեր ցանց լինելու հասկացությունը։ So now look what's happened. ITV1 is now the main channel. Carlton is the sub-brand. Ահա, այսպիսով ինչ տեղի ունեցավ, ITV1-ի հիմնական ալիքն է, Carlton-ը ենթաբրենդը։ But they're still not going to shake off the geography. So now it's ITV1, but it's London. But we don't want to be able to get out of the country. And now we have ITV, but it's London. So, and this is so expensive. Can you imagine how expensive this is to implement? Yes, it's a very expensive thing. Because there's no way you're going to compromise the quality. So you still produce quality, but you have to produce quality that compromises the integrity of your identity, of your brand, mm-hmm. Just to keep up with, you know, keep it going, just to keep it all in place. Որովհետև բոլորս հասկանում ենք, որ տարբերակ չի, որակի հաշվին ինչ որ բան փոխելը, հետևաբար մենք պահպանում ենք մեր որակը, բայց դրա փոխարեն մենք վնասում ենք մեր ամբողջականությանը եւ այլևս չենք ընկալվում որպես մեկ ցանցային միավոր եւ անթադ ձգտում ենք ամեն ինչ իր տեղում պահել, կարծես անթադ վազում ենք միևնույն արահետով. So this is what you end up with. So sorry, hang on. So this is an example. I'm only going to show you one because time is short. There's me ordinary. Just one example of this compromise on air. It's like taking your pants off in the middle of the street. It's so messy, but you have to do it. Yes, ma, just to get down the mountain, pochzichman me ordinary. Այնքան խառն է, բայց ստիպված ես անել դա, կարծես փողոցի մեջտեղում տաբատը ես հանում։ So all these have to be made and remade and changed to go with every stage, yeah? Մենք պետք է անդադ փոխել ամեն փուլի հետ համահունչ լինելու համար։ Eventually it looks like this. Ի վերջո այսպեսի պատկեր ստացանք։ Then we have digital channels. So now we have ITV1. Creative executions for this brand. Just like the BBC. Speed, strength, and a bit of brain power. That's what you need if you want to grab 100 grand. The whole 19 yards is our new game show tonight at 7. But right now, it's time for a weekend helping of this morning with Philip and Holly. Cut, programme to air. And again, ITV uses live continuity as well. Եվ նորից ITV-ն օգտագործում է ուղիղ եթերի շարունակականության գաղափարը։ But it only uses live continuity on ITV1. Բայց այդ շարունակականության գաղափարին հետևողականը միայն ITV1-ում։ I think. Երևի։ I think the other channels are pre-recorded. Կարծես թե մյուսները նախապես գրանցվել են։ Because this is the main revenue earner. So and it's very British, I know, to have live continuity. But I think it gives you a warmth and it gives a human quality to your brand that you don't get any other way. So there's the ITV homepage. Again, it has its own player, you can go straight to the site, check out any program you missed in the last few days, watch it. ITV գլխավոր էջը ունի ITV player, որի միջոցով դու կարող ես ցանկացած մի քանի նախորդ մի քանի օրերի ընթացքում բաց թողած հաղորդումը գտնել եւ դիտել.
Right, now it's going to get really interesting. Because... So now, are you okay for time? Do you need to go to the loo, get a coffee? No? Okay. So now we've got high definition. High definition launch globally. Totally new channel. This takes some believing, I can tell you. HD. Not to scale. Mashtabovchi. So Al Jazeera. So Al Jazeera. Get this. It has its own dedicated landlines, fiber optic, high definition. Uni ir hatuk tamakov antsnogh. Right the way around the planet. Some guys doing this. Optikakan malukhnere off the back of off the back of a boat. And it has broadcast hubs at Kuala Lumpur, London. What was this? Kuala Lumpur, London, Doha, and Washington DC. Yeah, Washington, Columbia. And in addition to dedicated landlines, it has uplinks to any satellite cluster you care to mention. Եվ բացի այս հատուկ մալուխներից նա ունի հեռարձակումներ դեպի տարբեր արբանյակներ, որոնք կարելի է առաջ, որոնց մասին կարելի առաջարակ մտածել. And it's all HD. So I can shoot on the camera there. That's an HD camera for me. Եվ բոլորը HD են, ես կարող եմ այդ տեսախցիկով նկարել HD. I can cut the piece I've just shot on my laptop using Final Cut Pro. Հենց հիմա կարող եմ դա մոնտաժել իմ լեփտոպի վրա, որտեղ ինքը կարող է։ And I can use your wireless or the internet cafe to send to the IP address the cut HD. The cut piece that I've just recorded for transmission on tonight's news, or actually it'll be there in 10 minutes. Ես կարող եմ գա ինտերնետային սրճարանից։ Pop it on the 3:30 bulletin. Կամ Wi-Fi-ի միջոցով հենց նոր իմ մոնտաժած high definition ֆորմատի կտորը ուղարկել այսօրվա նորությունների փոխարկման համար։ And if I'm not using Wi-Fi or the internet cafe, I can just unpack a quick link digital phone and beam it up to a satellite cluster, you know, that'll do. Send. Եթե ես օգտագործում ինտերնետային կաֆեն կամ Wi-Fi-ը, ես կարող եմ բացել իմ հեռախոսը, որի վրա կա համացանցային կապ եւ իմ հեռախոսի միջոցով ուղարկել այն արբանյակ։ So we're talking about this kind of epic technology which is available to us. Մենք խոսում ենք հիմա այսքան էպիկական ու անհավատալի տեխնոլոգիաների մասին, որոնք մեզ համար հասանելի են այսօր։ Right, now, can I just have a show of hands? Who here is marketing-led, marketing, one marketeer, two, one, two, three, four, five, six, seven, so roughly nearly 30%. And anybody creative, any creatives in here? Okay, and what's and the rest of you are managers? Իսկ մնացածներ ինչ են, մենեջերներ են։ Programmers? Ինչ ծրագրով զբաղվող, հաղորդման, տնորեն, ինչ։ Yeah. Okay, cool. Excellent. Thank you. Thank you. Right. Okay, so in that case, what we'll do is Այսպեսով այդ դեպքում մենք անենք հետևյալը. I've got it all here. Plans for 2018 promo news comp, YouTube campaign, Al Jazeera North America. I've explained in quite a lot of depth about the discipline. I think what I'll do is I'll just give you a tiny taste of how you put this in place, how you put all the discipline that I've described to you from the BBC and from that ITV experience, how you put that in place on a new network,
Yeah. Mm-hmm. So ես ասում եմ բավականին խորքային մակարդակում ձեզ բացատրեցի հիմնական սկզբունքները եւ կարծում եմ որ հիմա լավ կլինի որ ձեզ մի փոքր ձեր քիմքը մի փոքր գրեմ ցույց տալով այն թե ինչ նկատի ունեմ ես երբ կիրառում եք այդ կարգը կամ աշխատակարգը որը ես նկարագրեցի եւ որը ես տեսել եմ BBC-ում եւ կիրառել եմ ITV-ում. Okay. You can't really do anything without a plan. Իրականում հնարավոր չէ որևէ բան անել, եթե չունես պլան. So this was the plan. Այսօր պլանը հետևյալն էր. They changed the name. Նրանք փոխեցին անունը. To just Al Jazeera. Պարզապես պահելով Al Jazeera. But I want to show you the plan. Բայց ես ուզում եմ ձեզ ցույց տալ պլանը. So you got to come up with some identities that celebrate the ethnicity of the channel, something that has a kind of Arabic flavor to it, something that's got kind of warmth and heat and the exotic to it. Պետք է մտածեն ինչ-որ ձև, որը կներկայացնի էթնիկական ինքնությունը, այսինքն այդ ամբողջ արաբական ջերմությունը եւ էքզոտիկան. So all these are storyboards to celebrate different aspects of the culture, different aspects. Սենք այս storyboard-երն են, որոնք փորձում են արաբական մշակույթի տարբեր ոլորտները եւ տարբեր համուհոտը ներկայացնել։ And then to give it a flavor, something that makes you feel proud that you're watching it, something that gives it an ownership of the world, global ownership. We had this idea, let's get aerial shots of places from all around the world and just own them. Let's just brand them. Let's just take a shot of the Golden Gate Bridge from above and brand it Al Jazeera. Mm-hmm. Why not? Եվ հետո մենք մտածենք թե ինչպես կարող ենք նրան համաշխարհային ինքնության կամ սեփականության կողմը ապահովել, եւ որոշեցինք, որ պիտի վերևից օթից նկարենք տարբեր աշխարհում տարբեր հայտնի վայրեր եւ դաջենք դա դարձնելով Al Jazeera-ի ապրանքանիշի մի մասը, ինչու ոչ. And these are archive images, they're from libraries, they're from Getty images, that kind of thing. So I haven't had to get into a helicopter and go and shoot them. I've just made a deal with Getty that we're going to use them for this purpose. Եվ սրանք իհարկե արխիվային նյութեր են, որոնք մենք վերցրել եմ, որոնք ես բերել եմ մեր ունեցած գերեզմանից, բայց ինչ ենք մենք անում, մենք բարձանում ենք ուղաթիռով, օդից նկարում ենք եւ ասում ենք, որ մենք օգտագործելու ենք այս նպատակի համար տեղի իշխանություններին բացատրելու։ And they're really pretty. Եվ նրանք իսկապես գեղեցիկ են։ And they're really pretty. They're like little postcards. They're great, you know, and people want to share them. They want a piece of them. Ո՞նց փոքրիկ բացիկներն են, եւ մարդիկ ուզում են դրանք կիսել իրար հետ եւ ցույց տալ դրանք իրար։ So then we had to come up with all kinds of marketing proposals to get the strategy. What is the strategy? How do we feel about Gaza? How do we feel about Israel? How do we feel about Syria? Mm-hmm. How do we feel about the al-Bashir regime in Sudan? How do we feel about Putin in Russia? How do we feel, how is our news reflecting these issues? How are we reflecting these issues? How are we marketing this channel in this environment? How are we representing ourselves editorially on air? Եվ հետո մենք փորձեցինք որոշել, թե ո՞ն է մեր ռազմավարությունը, եւ ինչ ենք մենք զգում օրինակ Գազայի, Իսրայելի, Սիրիայի, Ռուսաստանի, ինչպես են լուսաբանում մեզ ամենը։ Is Mugabe a tyrant? Նա հերոս է, բռնակալ է, ինչ է։ Gets quite political. Բավականին քաղաքական է իմիջալոց։ Քաղաքական աստառ ունի։ What's the representation of women in the Arabic world? How are women treated? Արաբական աշխարհում ինչպես են նրանց վերաբերվում? How as an international channel are we going to deal with that? Are we going to hit it head on and say, "Whoa, this is an international channel. We want to celebrate women and women's issues." Մենք ինչ ենք անելու, ասելու ենք, սա միջազգային ալիք է եւ մենք փորձելու ենք բարձրացնել կանանց խնդիրները։ So you need so this is what's coming together here is a kit. You know what a kit is? It's like a collection of pieces. Yeah, sure. Այստեղ ի՞նչն է հայտարարում։ Այստեղ գալիս է տարբեր իրերի լրակազմը, տարբեր տարերի հավաքակազմը։ And this is affecting the way the promos are shown, the way that we're inventing a brand. Եվ սա ազդում է ամիջապես նրա վրա, թե ինչպես ենք մենք ներկայացնում անոնսանում մեր տարբեր հաղորդումները, եւ նա ամիջապես ազդում է մեր գործունեության վրա, մենք հնարում ենք նոր ապրանքանիշ։ We're inventing a style of transmission, a style of presentation. We've come up with an identity, we've come up with a background. We need to have all the elements that go with it.
մեկնարում ենք ինքնություն, մեկնարում ենք հետևի ֆոն, մեկնարում ենք այն բոլոր տարրերը, որոնք ուղեկցում են դրանք. HD production guidelines. You can't have program makers in Timbuktu in Mali filming something for the channel because they can. They need to know that there are rules about transmitting in high definition. Մալիում չի կարելի դուրս տալ, որպեսզի արտադրության թիմը ինչ որ բան արտադրի, որով այնքանով որքանով այն կարող է դարձնել։ Մենք պետք է որպեսզի նրանք հետևեն մեր որոշակի արտադրության ուղեցույցներին։ The logo is transmitted continuously in this position and it will not move from that position ever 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 ever. This is type safe, this is graphic safe, this is screen safe. These are the areas in which you operate when you're making your programs. If your titles are not within this area, people will not be able to read them. Your program will be rejected and sent back to you. You will not make transmission. This is all rules and regulations. As my friend here was saying, you have to hold a gun to people's heads sometimes to get the result. Մենք հստակ կանոններ եւ կարգավորող մոտ սկզբունքներ, այսինքն լոգոն պետք է միշտ լինի այստեղ եւ չպետք է տեղաշարժվի։ Սրանք են այն գոտիները, որտեղ դուք կարող եք դնել ձեր լուսանկարների ենթատեքստերը, այսինքն հնարավոր չէ ոչ գրաֆիկական փոփոխությունների, ոչ տարագրային փոփոխությունների ենթարկել, եթե ձեր ուղարկածությունը չհամապատասխանի մեր կողմից առաջ դրված պահանջներին, այն կվերադարձվի ձեզ, այսինքն այնպես ինչպես իմ գործընկերը այստեղ նշեց, պետք է ատրճենք բարմարքանց քունքի մոտ եւ ստիպել, որպեսզի նրանք աշխատեն ձեր առաջադրած կանոնների համաձայն։ And so I can now show you some idents. These were work in progress. They were made before the final changes. So you're seeing it. Ident ինչ, yeah? You're seeing it as if I'm making it still. Well, what do you mean by an ident? An ident. Identification, okay. An identity for the channel. So հիմա ես ցույց կտամ որոշակի նույնականացնող նշաններ. So it's just work in progress, you know, it's like. Աշխատանքը ընթացքի մեջ։ So we composed this music. Ստեղծեցինք այս երաժշտությունը. With a small composition team in London. With a small composition team in London. Փոքրիկ երգահանների թիմով Լոնդոնում. And did you hear that? Եվ կարող եք լսել այս լոցի նման ձայնը։ This is you've got two sonic identities going on here. You've got the tune which is a da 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 da. Երկու ձայնային ինքնության նշան ունեք այդտեղ։ So there's a sonic identity there and then woven into that is another sonic identity which is this da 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 which has come from the BBC's hourly time signal. Ձայնային երկու տիպի ինքնություն ունենք, ուրեմն առաջինը այդ մեղեդայինը եւ երկրորդը այդ ռիթմիկ տկտկոցը, որը գալիս է BBC-ի ամեն ժամյա սիգնալից. So not simply because it has a baggage with it. It has an association, it has an authority and we've just adapted it to fit with Al Jazeera, you know, it's cheeky, but it, you know, this is all part of the ingredients of your brand. You can do this. Եվ մենք սարեցինք, որովհետև երկրորդի հիմքում ընկած էր շատ հեղինակային ինքնության փաթեթ, եւ մենք փորձեցինք դա համադրել Al Jazeera-ի բոլորուն մեղեդայնության հետ, որովհետև արդյունքում ստացվեց այնպես բավականին ծտոտ բան, եւ միևնույն ժամանակ կարող էիք ինքնությունը ձեր նույնականացնել դրա հետ։ Now, Manana specifically asked me to connect this branding to the web. Խոսել բրենդինգի եւ համացանցի կապի միջեւ։ Գուցե ես ճիշտ չեմ, որտեւ ես ընդհատում եմ, որ ավելի շուտ online productions բաղում արդիկ կգային, բայց Okay, I can
Let me show you anyway, because, so what have we got here? Branded promos. I'm going to show that in a second. Here it is. Okay, so this, sticky fingers. So, now everybody says, budgets, budgets, we haven't got the money to make that kind of thing. You go off with your fancy shots from the air and your beautiful 3D animating idents and we... Ես կարող եմ ակնկալել իրականում ռեակցիաները, հա, հասկացանք, բյուջե, փող չունենք, որ այդ ամենը անենք, եկել ես էստեղ, ցույց ես տալիս քո այդ թանկանոց, չգիտեմ, ուղաթիռով արած նկարահանումները եւ այլն, եւ նույնն ասաց, որ Al-Jazeera-ի տարբերակը այդքան շատ էժան կլիներ իրականում. So, at Al-Jazeera what we did was we said we put in an invitation out on YouTube using one of the newscasters. She said, "Hey, I'm your newscaster from Al Jazeera. Tell us what you think about Al Jazeera and we'll post it on YouTube." Մենք հրավիրեցինք մի հաղորդավարուհի, որը Al Jazeera եկավ եւ ասաց, «Բարև ձեզ, ես եմ Al Jazeera-ի նորությունների հաղորդավարը, այսուհետ եւ ես խնդրում եմ, որպեսզի դուք ուղարկեք մեզ ձեր նյութերը եւ մենք կդնենք դրանք YouTube-ում»։ Ինչ եք մտածում Al Jazeera-ի see the world through your filters, through your perspective. We're getting to see the world from your point of view. And why not? You have a right to that point of view, and I hope that I have the right to hear and see and read about that point of view. Ես շատ ուրախ եմ այս հնարավորության համար, որովհետև դուք իհարկե մենք հնարավորություն ենք ստանում տեսնել ձեր տեսակետը աշխարհի իրադարձությունների մասին եւ զգացում եմ, որ դուք ունեք իրավունք բարձրաձայնելու եւ հաղորդելու մեզ այն, ինչ որ դուք եք տեսնում, ինչ եք տեսնում եւ ես ունեմ իրավունք այդ ամենը կլսելու։ Idea of English version to widen their audience and I hope Al Jazeera also will become a tool between East and West will understand each other a little bit better and I also would like to know that Al Jazeera will bring human aspect to these problems and issues instead of political side. And with that hope I'm looking forward to be a mother. Thank you. Նախաձեռնեց այս անգլերեն տարբերակը, որը կարծում եմ հնարավորություն է նրա, որ արևմուտքն ու արևելքը մի փոքր ավելի լավ կարողանան իրար հասկանալ եւ հուսով եմ, որ բացի քաղաքական տեսանկյունից իրադարձությունները մեկնաբանելուց Al Jazeera-ն կբերի նաեւ մի փոքր մարդկային պատմություն եւ մարդկային գործոններ։ There's lots and lots and lots of them as you can imagine, but I don't want to overwhelm you with. But you see how inexpensive that is to make that. Շատ կան սրանից, ես պարզապես ուզում եի ձեզ ցույց տալ, թե ինչքան ոչ ծախսատար է այսպիսի բան անելը. The last seminar at Barcamp was about crowdsourcing, and this is crowdsourcing. This is saying to the world, come and take part. And they do. And some of them you can't use, and some of them you can. Վերջին ելույթ Barcamp-ում crowdsourcing-ի մասին էր եւ սա շատ լավ օրինակ է դրա, այսինքն դուք ասում եք մարդկանց եկեք եւ մասնակցություն բերեք մեր գործունեությանը։ Իհարկե նրանց կողմից ուղարկված նյութերի մի մասը չէ կարող օգտագործել, բայց մի մասը կարելի ավել օգտագործել է։ So this is important, especially I think important for you guys because we're talking about a global news channel here. This is all about news. Շատ կարևոր է, որովհետև մենք խոսում ենք այստեղ համաշխարհային լրատվական ալիքի մասին։ Okay, I'm going to skip a couple of things because of time. Մի քանի բան ստիպված եմ բաց թողնել, որովհետև ժամանակ չունենք։ But I do want to share with you something. Ոչ, ուզում եմ ձեզ մի բան ցույց տալ։ Okay, yeah, this is important. This is I want to share this with you because it's about dealing with a brand in a very it's about selling a brand like Al Jazeera in the face of prejudice in particularly in North America. Ես ուզում եմ ձեզ ցույց տալ, որովհետև այստեղ մենք ունենք Al Jazeera-ի ընկերության բրենդը, որը ասոցացվում է որոշակի նախապաշարմունքների հետ, հատկապես Հյուսիսային Ամերիկայում. So, this is something that I made in January of 2009. It's four minutes 59 seconds. Is that okay? Four minutes 59 seconds. We wanted to expand Al Jazeera's reach into North America.
Մենք ուզում ենք, որպեսզի Al Jazeera-ն ավելի մեծ հասանելիություն լսարան ունենա Հյուսիսային Ամերիկայում. And obviously post 9/11 Al Jazeera, a lot of North Americans view Al Jazeera with deep suspicion because it's coming from the Gulf. It's Arabic owned and Arabic led. And so they're suspicious of it. So we wanted to hang on to our unique sales proposition. What is it that we can prove that we've been doing that will continue to sell this to a suspicious market? Չարկը ցույց տալու թե ինչ ունենք մենք նրանց առաջարկելու եւ ինչպես կարող ենք հաղթահարել մեր դեմ արկա կասկածը. Well done. So I mean what is the unique sales position? The unique sales point for Al Jazeera is that it tells the truth and that it prides itself on its fearless journalism is how it defines its journalism. Եվ ո՞ն է Al Jazeera-ի այս յուրահատուկ ինքնատիպ բանը, որ նա կարող է առաջարկել շուկային, այն, որ ինքը ասում է բացարձակապես ճշմարտությունը եւ որ նա անվախ լրագրություն է. Now I know there are lots of editorial issues surrounding this, but to cut a long story short, if you stick with the philosophy that you are fearlessly reporting, then that's probably all you've got to hold on to. So in 2000, when the Americans started to bomb Afghanistan, Al Jazeera reported civilian casualties. Mm-hmm. The American military didn't acknowledge that there were civilian casualties. Al Jazeera's news bureau was bombed. In fact, two of its news bureaus were bombed. And now, in 2009, when we have a war between Israel and in the Gaza Strip, between the Palestinians and Israel, fierce fighting, Al Jazeera is in both sides of the border. It has reporters in the Gaza Strip and it has reporters in Israel, and they're reporting the story. So the argument it's holding on to is we always consistently and fearlessly report. Whether they're right or wrong is a matter for you to decide. Mm-hmm. That's what they are saying. Ամենակարևորը բանը այն է, որ Al Jazeera ներկայում է որպես անվախ լրագրության ջատակով, եւ եթե դու քեզ համար ընտրում ես անվախ լրագրության եւ անվախ հաղորդման փիլիսոփայությունը, դա հենց այն բանն է, որին դու պետք է ամիջապես կարչես եւ անդավաճան հետևես։ Եվ կարևոր է նշել, որ 2000 թվականին, երբ ամերիկացիները ռմբակոծում էին Աֆղանստանը, Աֆղանստանում գրանցվեցին քաղաքացիական զոհեր, եւ Al Jazeera-ն լուսաբանեց այս իրադարձությունները, այնինչ ամերիկյան բանակը չեր ընդունում այսպիսի զոհերի արգայությունը 2009 թվականին, այսօր, երբ պատերազմական գործողություններ են Գազայի հատվածում եւ Իսրայելի միջեւ, Al Jazeera-ն գտնվում է սահմանի արդյունքում ամերիկացիները ռմբակոծեցին Al Jazeera-ի երկու նորությունների կենտրոնները։ Այսօր Գազայի հատվածում եւ Իսրայելի միջեւ պատերազմի ժամանակ Al Jazeera-ն գտնվում է երկու սահմաններում սահմանից այն կողմ եւ լուսաբանում է իրադարձությունները, որքանով են նրանք ճիշտ եւ որքանով են սխալ, դուք կարող եք որոշել։ Այնուամենայնիվ, սա է նրանց որդեգրած քաղաքականությունը։ So let's watch 4 minutes and 59 seconds. 4:59 դիտում ենք։ I don't think you'll need to translate. I think it's self-explanatory. Որտեւ ինքը բավականին ակնհայտ է։ Gaza, 2009. Al Jazeera was the only international English language broadcaster reporting from both sides of the conflict. The hallmark of Al Jazeera journalism, every angle, every side. Afghanistan, 2001. The same uncompromising and fearless reporting. In the wake of 9/11, American forces attacked the Taliban in Afghanistan.
They denied civilians were also being killed. Al Jazeera, as the only news organization in Afghanistan, reported otherwise. We know that Al Jazeera has attacked. Shortly afterwards, the U.S. military bombed Al Jazeera's bureau in Kabul. Award-winning correspondent Raghi Omar was there for the BBC on that day. Raghi is now a presenter and correspondent for Al Jazeera English. Al Jazeera started out in 1996 as the first ever TV channel to provide comprehensive, independent television news and debate for the Arab world. Since then, the Al Jazeera satellite channel has scooped, broken and reported stories worldwide, reaching over 50 million viewers and becoming one of brandchannel.com's most impactful television news brands globally. By 2006, the original Arabic channel expanded to become the international media network that it is today, and now reaching over 130 million households in over 100 countries around the world, Al Jazeera English. Live 24/7 and via their Doha hub, Al Jazeera English broadcast centers go to air as their audiences tune in. From Kuala Lumpur, Doha, London, and Washington, D.C., international headlines and the latest news with correspondents from every continent and for every continent. Behind us, the gunfire that you're hearing, behind right are the pro-government supporters. The Russians said they weren't in Gori. This is the proof they were. The problem here is that there is not enough food for everyone. With over 60 bureaus worldwide, the Al Jazeera network mission is to show every angle and every side of every issue that's newsworthy. With people at the heart of the story, Al Jazeera's fearless journalism gives a voice to the voiceless. Very, very dangerous government. Police won't let us film, and as you can see, they're trying to take the camera off of us right now. Live news on the hour, every hour. Thank you, London. Thanks, Washington. With in-depth analysis and comments as events unfold. I love the cut and thrust of Smart Debate. And Al Jazeera's news is interactive through its comprehensive websites and new media initiatives, with live streaming and chat rooms on YouTube and live stations, and scheduled for every time zone, up to the moment, current affairs and documentary programs. Hello and welcome to Frost Over the World. And the bombs. The bombs keep falling. America has survived slavery, it has survived racism, and the truth of it is Obama. Cutting-edge issues, hard-hitting reports, and entertaining features, building bridges between cultures. Al Jazeera TV is a perfect example of that. How do we open up the doors so that you can see what these cultures are and understand that the differences are not so much? Al Jazeera English is the first global TV news channel in the world to be based in the Southern Hemisphere. We break news from some of the world's most underreported regions. For example, Al Jazeera is the only international news broadcaster to have a permanent bureau in Zimbabwe, allowing the world to see the awful conditions there. Out here, if you aren't a known ZANU-PF supporter, you're a target. We are frequently the first and often the only broadcaster to reach and report from some of the world's worst tragedies. We provide a different perspective, focused on people, their stories, and their relationship with power. Power is shifting in this 21st century world, and Al Jazeera is in hot pursuit. Africa, Asia, the Middle East, Europe, and the Americas. We try to let this diverse and changing world tell its own stories. And we believe that that is what's needed and wanted now more than ever. This was, until a few moments ago, an entirely peaceful protest. They're getting the bricks ready. The siege has been turned to fight. Definitely no worse than anybody has seen in Gaza. I was interviewing the leader, and then suddenly he declared that I was formally being taken hostage. The fighting goes on, plumes of smoke rising there. So that was how we sold it in North America. And it did make a difference. The Washington Post came on board and it did open up new carriage deals in North America. But it's, when you're selling a brand, you know, you have to
cling on to whatever you've got, you know, cling on to it and protect it and protect its integrity and sell it to the best of your ability. Սա հենց այն էր, ինչը մենք վաճառեցինք Հյուսիսային Ամերիկային և արդյունքում մենք ունեցանք Washington Post-ից առաջարկ, որը բացեց համագործակցության գործակցության հնարավորություններ։ Այնուամենայնիվ խնդիրն այստեղ այն է, որ երբ որ դու ընտրում ես ինչ-որ մոտեցում կամ ինչ-որ պատգամ, դու պետք է ամեն կերպ կարչես դրանից։ Okay, so obviously Al Jazeera has a website too, and you can get to the website there, and they have a player that will play the programs. Not as good as the iPlayer for the BBC, but it's a perfectly good resource, and they have live streaming and all the connectivity that you'd expect from. I bet you it does work here. BBC's iPlayer is not working. Remind me at the end and we'll try it. There is a special application for Al Jazeera. Al Jazeera եք, այքն եվ Al Jazeera-ն ունպես ունի player, որի մինչոցով կարող եք հաղորդումներ դել, գուցե ոչ այնքան նույն որակով, ինչքան BBC և ITV-ի դեպքում, բայց նա էլ ունի հնարավորությունը, մանանան հարց բարձրացրեց, որ BBC-ի iPlayer-ը հնարավոր չի նայել Հայաստանում, նույն այն պատասխանեց, որ հնարավոր է, եթե համապատասխան application-ն ես օգտագործում, և իրենք հետո կփորձեն աշխատեցնել BBC-ի player-ը. Okay. How are you doing? Are you all right? Well, take your word, Lavek. Are you okay? Lavek. Yeah. You doing? Yeah, everything all right? Am I normal? It's all right, and I don't know how much people can go to stay, but probably you can go also to Q&A. So we have, basically, we've got two pieces left. We've got a short piece about Romanian TV. And radio, do we need to do the radio? No. Because there's a whole thing on radio, we can just drop the radio thing. Yeah, okay. No, Romania's, I'm talking to you about the Romanian thing because it was such an amazing experience and it was such a positive thing. And I want to share it with you because it's about team building. Ես ուզում եմ ձեզ հետ խոսել Ռումինիայի դեպքի մասին, որովհետև մեզ բավականին հետաքրքիր փորձառություն էր և շատ ոգևորիչ էր և շատ կարևոր է, որովհետև ծայր միջոցով կարող եմ ձեզ հետ խոսել թիմի կառուցման, թիմի ստեղծման մասին. So this is the Antenna Group of TV channels, which is owned by the Intact Media Company operating out of Bucharest. Aha, sa Bucharestum gortsogh Antenna Group alikneri miavorumne, voro gortsartvum e patkanum e Intact Media Gerutyane. And they wanted to make a difference in their market. They wanted their channels to be more creative. Նա կուզում էին փոփոխություն մտցնել շուկայում եւ ուզում էին որպեսզի այդ եղեցալիքները ավելի ստեղծագործական դառնան. In their branding and their presentation and the way they showed themselves. Իրենց branding-ի, իրենց ներկայացնելու առումով. So the two channels were Antenna 1 and Antenna 2. Այսպեսով երկու ալիքներն էին Antenna ենթադրաբար 1 եւ Antenna 2-ը. And just like Al Jazeera, just like the BBC, Al Jazeera and BBC, just like all the things we've said, you've got to have a plan, you've got to have a book of rules. Ինչպես ասացինք, արդեն դուք պիտի ունենաք պլան և պետք է ունենաք կանոնների մի գիրք. And these rules were drawn up by the same people that I worked with at the BBC, and they're now called Red Bee Media. But together we worked on putting together a whole package of kit and rules so that these two channels could be branded appropriately. Եվ այս ալիքների համար կանոնները կազմել են նույն թիմը, որը կազմել էր կանոնները BBC-ի համար, որը հիմա առանձնացել է եւ ինչ որ rules-ը կոչվում է, այսինքն ընկերությունը ստեղծել, բայց մենք այս երկու ալիքների համար ստեղծեցինք հստակ կանոններ, նրա թե ինչ կարելի է եւ ինչ չի կարելի երկու ալիքների ինքնաներկայացման առումով. So Antenna 1, let's just look at Antenna 1 for now. Antenna 1
in terms of its audience, it was in a kind of zone of passive elderly viewers, which it wanted to achieve more active younger viewers. Եթե խոսելու լինենք Անտենա 1-ի մասին, պետք է ասենք, որ Անտենա 1-ի լսարանը հիմնականում տեղաբաշխված էր ավելի շուտ տարեց եւ ավելի պակաս ակտիվություն ունեցող լսարանի շրջան, բնակչության շրջանում, եւ նրանք ձգտում էին հասանելի դառնալ ավելի ակտիվ, ավելի երիտասարդ լսարանի. So we needed to rebrand to attract a kind of more active female biased audience for all sorts of reasons. The ladies often control the Zappa. That's where a lot of the income is, and that's where a lot of the revenue is. So we were targeting, the brand platform was basically a targeting and positioning itself to reach that audience, predominantly upmarket female woman with a family, that sort of audience. Այո, մենք փորձեցինք վերաիմաստավորել եւ փորձեցինք ուղղորդել մեր գործունեությունը գրավելով այնպիսի լսարան, որի համար թիրախային էին դառնում կանայք, որովհետեւ մենք կարծում ենք, որ կանայք են հիմնականում տնորինում հեռակառավարման վահանակը, որ հիմնականում նրանցից է գալիս եկամուտը. How many TV channels are there in Bucharest? In Bucharest? Oh, I don't know how many channels there are altogether, but Antenna has Antenna 1, Antenna 2, Antenna 3, which is news, Antenna 4, which is it GSP TV? These are privately owned commercial channels. But then there's public TV, and then lots and lots of other commercial competition as well. And the population is 1.5 million? I don't know. Okay, all right. Thank you. I don't know. So look. Focus. You know when a TV channel, you have a program that goes along and is being a program, and then it stops for a commercial break. And then you have commercial, promo, annonce, program continues. Yeah, that's yeah. Commercial break. Okay, at the end of a program. And the beginning of a new one. You have noticed this being. You have program comes along. Oops, program comes along, comes to the end. Then you may have, say, a promo here. Promo here. Commercial. Govast. Maybe a promo. And then you have your ident. Եվ այստեղ գալիս է ձեր ինքնության նույնականացման նշանը։ And then your new channel and then your new program starts. Ես սկսվում է ձեր նոր ծրագիրը։ This is basic stuff. Սա տարական բան է։ So here. Սով այստեղ. Այստեղ. You've got commercial breaks. Դուք ունեք գովազդային ընդմիջումներ։ And here. You've usually got this sequence, yeah? Okay. This is what brands your channel. Okay. And you'll usually find that there's something going in here. Publicitate, sometimes it's called. Publicitate, so it usually goes in here. And there'll be one in here.
and they break the commercial content away from the editorial content, yeah? Նրանք անջատում են կոմերցիոն բովանդակությունը, այսինքն գովաստային բովանդակությունը, լրագրողական բովանդակությունը. So every time you have one of these, you have a branding opportunity. Ամեն անգամ, երբ դուք ունեք այսպիսի մի բան, դուք ունեք բրենդինգի հնարավորություն. So you will probably have, if you have this many commercials, you'll have 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11. You'll have maybe 12 branding opportunities in an hour. Եթե այսքան շատ գովազդներ ունեք, մեկ ժամվա ընթացքում դուք կարող եք ունենալ առավելագույնը 12 բրենդինգային հնարավորություն. So here is a sequence from a collection of sequences. This is just one sequence. Ահա մի հաջորդականություն, որը մասն է տարբեր հաջորդականությունների հավաքականի։ So what you see is you see the boob, which is for the commercial break. You'll see a variety of these, and as they play, they tell a little story. And then finally, the whole story is gathered up into an ident for the end of the hour. So you only see a little bit. If you're viewing continuously, you'll see the whole story. If you're not viewing continuously, it doesn't really matter. You'll just see something pretty, and then you'll see the brand at the end. So այս ձեզ ցույց կտամ մի օրինակ, երբ որ դուք տեսնում եք այդ բուբերը, այսպես ասած, գովազդների միջև կամ մովանդակության գովազդի միջև, եւ եթե դուք նայում եք ամբողջ ծրագիրը սկզբից միջև վերջ, դուք վերջում կտեսնեք, թե ինչպես է այդ պատմությունը հավաքվում եւ արդեն իմաստավորվում վերջում։ Եթե չեք տեսնի ամբողջ ծրագիրը սկզբից միջև վերջ, ոչինչ, միայն ինչ գեղեցիկ ինչ-որ սիրուն բաներ կտեսնեք։ Yeah, let's just show them. So you have a commercial break. Mm-hmm. Watching Antenna One, and now we join all the live entertainment from the big show. So, now let's just talk about this in terms of management and budgets and how you afford to do this. You can afford to do it because you've got synergies immediately in the way that you've shot it. You've got everybody on location, in one place, in a beautiful part of the world. You've got your camera there, everything's in place, everybody's where they should be. You can now shoot not just one thing, you shoot everything that you need for that location. So for what costs you one shoot to get your entire package shot at the highest quality on 35mm film, graded, with your graphic technicians inserting the 3D at the end. And you have maybe a budget to do maybe two today or this year, then you get more money next year and you do two more. And what do? You build a collection. So you build a whole collection of these very beautiful little station identities at a reasonable expenditure. And you maintain the highest possible quality. And not only do they celebrate your network and celebrate everything about what you're trying to say, but they become little shareable commodities that other people can bounce around and you get the ripple effect.
Հիմա եկեք խոսենք այդ մասին, թե ինչպես կարող ենք մենք ստեղծել այսպիսի բան մեր ունեցած բյուջեի եւ առհասարակ մեր մենեջմենտի տեսանկյունից։ Իրականում այնքան էլ թանկ չի այսպիսի բան սարքելը, որովհետեւ ինչ ունենք մենք։ Մենք ունենք մեր կամերան, մեր օպերատորը, մեր անձնակազմը, որ պիտի նկարենք բոլոր մնացած մասնագետներին, բոլոր աշխարհի գեղեցիկ ինչ-որ մասում, եւ մենք անում ենք նկարահանում, բայց չենք նկարում այն, ինչ որ պետք է սրա համար։ Մենք նկարում ենք այդ տեղում այն ամենը, ինչ որ մեզ առհասարակ պետք է այդ տեղից, եւ արդյունքում ստացվում է, որ մենք ունենում մենք HD որակի նկարահանում, որի մեջ մեր տեխնիկական գրաֆիկայի մասնագետը հետո տեղադրում է բոլոր երաչափ պատկերները եւ այլն, եւ ստացվում է, որ այս տարվա համար մենք եթե ունենք երկու նմանատիպ կտորի բյուջե, մենք կարող ենք արտադրել նմանատիպ երկու բան, արդյունքում ունենալով ազդեցիկ գործիք, որը կարող է ամրապնդել մեր ալիքի կամ մեր կայանի ինքնությունը եւ ինքնատիպությունը, հաջորդ տարի եւս երկուսը, եւ արդյունքում մենք կազմում ենք մի ամբողջ հավաքածու, որը բացի նրանից, որ ամրապնդում է մեր ալիքի ինքնությունը, եւ նույն ժամանակ հանդես է գալիս որպես այնպիսի ապրանք կամ այնպիսի գործիք, որը կարելի է համատեղ օգտագործել, եւ արդյունքում ստեղծում է այս մեծ ալիքի արդյունքը։ And what you get is a consistency that we talked about in the very beginning. You have this consistency of brand, you have this consistency of quality, you have this consistency of creativity, you have this consistency of communication. Եվ ամենակարևորը, որ դուք ձեռք եք բերում այն, ինչի մասին մենք խոսում էինք սկզբում։ Դուք ձեռք եք բերում հետևողականություն, հետևողականություն մոտեցման, ստեղծագործականության, պատկերի ինքնության ապահովման առումով։ Okay, so let's look at a promo. We'll look at a promo for Antenna One. This is so important. This has come from a team that is it's like, yes, we can do what we want to do. We are creative. We can make stuff. You've got a brand manager she's brilliant. You've got a brand manager who's running the brand, fiercely defending it. She's completely in control of this brand. Anybody crosses her and they had better have a good reason. She is really, really focused. So she is supporting this brand. She's there like the vanguard. Mm-hmm. And behind her, she has a creative team who will do what she says. She will give them explicit instructions about what has to be promoted and how it has to be promoted and issue a brief for the priority that has to be dealt with on that occasion. And the creatives then go away and they do what they do best. They're creative. And they come back and they fit in the discipline. And you have this consistency throughout. So promo I'm going to show you is one of about five, so I'm only going to show you the one, but bear in mind that these were all shot on the same day with the same people in the same location, just different sets. Շատ կարևոր է սա ցույց տալ, որովհետև սա արված է մի թիմի կողմից, որը իսկապես մտածում էր, որ այո, մենք ուժեղ ենք, մենք կարող ենք անել այդ, որովհետև սա այս թիմը ուներ մի ղեկավար, բրենդի մենեջեր, որը հիանալի հասկանում էր, թե ինքը ինչ է անում, էլ շատ ուժեղ պաշտպանում էր իր բրենդը, եւ եթե որ մեկ պիտի նայթակոցիալից տվներ, պետք է շատ ուժեղ պատճառներ ուներ դրա համար, հետո ավելի լավ էր նա հեռու մնալ, ինքը շատ հստակ գիտակցում էր, թե ինչ է իրեն անհրաժեշտ իր բրենդի ամրապնդման համար, տալիս էր հստակ եւ ծավալուն հանգներ եւ բացատրություններ իր ստեղծագործական թիմին, նկարագրում էր, թե ինչը պետք է այդ պահին առաջ մղել, ինչի վրա պետք է շեշտադրումը կատարել, եւ հետո կրեատիվները վերցնում էին դա եւ գնում էին անում էին այն, ինչ որ իրենք շատ լավ են անում, որովհետեւ իրենք կրեատիվ են, իրենք ստեղծում էին եւ գալիս էին եւ նրանք տեսնում էին, թե ինչ են արել եւ անդադ հետեւողականորեն անդրադառնում էին ստեղծված ապրանքին։ Well done. Yeah. It's lovely, it's frothy. I just forgot something from. Բայց կարևորը հիշել, որ այս ամենը նկարահանվել է նույն օրը, նույն տեղում, նույն պահին, նույն մարդկանց հետ. They're lovely, they're frothy, they're upbeat, they're focused. Everybody knows what they're doing. You've got all the stars on the set in one go. You churn it out. Everybody's happy, everybody's focused, everybody's. The whole thing is moving in one direction. The stars know what their role is. The stars know what their target audience is. The stars know how they have to perform, how they have to be seen. And this applies to, there's a news anchor in there as well as several other stars from that particular station. This is the essence of really, really focused, really well executed
branding, I have to say. Պետք է ասեմ, որ սա շատ-շատ լավ կենտրոնացած, շատ լավ նպատակային, թիրախային եւ շատ լավ կատարված բրենդինգի օրինակ է, որովհետեւ այստեղ մենք ունենք աստղեր, որոնք գիտեն թե ինչ են անում, ինչի համար են, որ ներածները ինչ պիտի խաղան, ինչն են առաջ փողում, որովհետեւ այստեղ մենք ունենք այդ աստղերի թվում մեկ լուրերի հաղորդավար եւ այլ հաղորդավարներ, որոնք այդ հեռուստաընկերության աստղերից են. So let's look at something from Antenna Doi, which is the second channel, and it's the same team. Same team that are doing Antenna 1, are doing Antenna 2, and Antenna 3, and Antenna 4. This team, they were all like in boxes, and now they're out. It's like, yeah, sunshine, I can see. And they're all working together. They're all in this great kind of melange, this sort of cocktail of creative energy, doing what they want to do. And importantly, I must stress, importantly, the management team at the Antenna Group gave them the tools they required to do the job. They needed the Hewlett-Packard 780s for the graphics, they needed the Final Cut Pro for the edit stations, and they needed the shared storage to allow them to make that synergy, so that when you ingest a movie, it's everybody. Programs have it to cut it up for commercial breaks. Promos have it to make promos. The web team have it to draw off images that they can use in the web promotions. Everybody is sourcing from the same materials simultaneously. This is an investment. It requires €500,000. But that kind of investment is what gives you the edge. It's what gives the creative team the ability to deliver. And I'm afraid that unless you give your workers tools, they will never be able to perform miracles. Mm-hmm. And that is a sad reality, I'm afraid. Սա Անտենա 2-ի կողմից ստեղծած ուրեմն բրենդինգի պրոմոն է, եւ կարծում եմ, որ սա շատ լավ է արված, նույնպես պետք է նշեմ, որ սա միևնույն ստեղծագործական թիմն է, որը աշխատում էր Անտենա 1-ի համար, եւ հետաքրքրական է, որ նրանք մինչեւ այդ առանձին թիմեր էին եւ բոլորը ունեին իրենց փոքր եւ նեղ մտահորիզոնները, բայց հանկարծ նրանք դուրս եկան այդ ուփի միջից, քարոքսի միջից, ասեն, օ՜, ի՞նչ է անալի, ես արևն եմ տեսնում եւ այլն։ Այնուամենայնիվ պետք է ասեմ, որ հեռուստաընկերության ղեկավարությունը իր ստեղծագործ աշխատակիցներին տվեց նաև այն գործիքները, որոնք նրանց անհրաժեշտ էին, պակար միջոցները եւ մոնտաժման ծրագիրը, եւ երբ որ դու ունես արդեն նկարահանված ժապավենը, դու կարող ես կամ նյութը դու կարող ես դա տրամադրել քո տարբեր թիմերին, այսինքն եւ ստեղծագործական թիմն է այստեղից վերցնում, եւ ծրագիր պատրաստողն է վերցնում այն կադրերը, եւ on-line-ի թիմն է վերցնում այն, ինչ որ իրեն պետք է, բայց պետք է եւ իհարկե սա ներդրումներ է պահանջում, մոտավորապես 500,000 €, բայց պետք է ասեմ, որ եթե դու չկարողանաս քո աշխատողներին տալ այն գործիքները, որոնք նրանց անհրաժեշտ են լավորակի ապրանք արտադրանք տալու համար, նրանք չեն կարողանա ձեզ տալ ձեր պահանջած այդ բարձր որակի արտադրանքը, եւ կարծում եմ, որ այս պահին գուցե իրադրությունը այսպեսին է այստեղ։ Okay, so this is for Antenna 2, just like the one I showed you from the BBC. You know, we had the BBC drama and the BBC sort of chilled family one, mm-hmm. and then we saw the vampire one for Antenna 3. Sorry, BBC 3. This is Antenna 2, so it's a youth audience, or a youth-orientated audience. It's about chat and glamour and gossip and all that kind of thing. Անտենա 2-ն ու նման է, ասենք BBC-ին, որը ունի տարբեր լսարանների համար առանձնացված ալիքներ, այս Անտենա 2-ի լսարանը երիտասարդությունն է, դեպոբրնյանք ավելի շատ հետաքրքրված են չատերով, գլամուրով եւ նման տիպ այլ թեթեվ թեմաներով։ So what are they doing? They're using their asset. They've got both channels in this case are maximizing their asset. And what is their asset? Their asset is their talent. So they're glamorizing their talent. Այսպեսով ինչ են անում այս երկու ալիքները, այս երկու ալիքները փորձում են առավելագույնս օգտագործել իրենց ունեցած մեծագույն արժեքը, եւ որն է իրենց ունեցած մեծագույն արժեքը, իրենց ունեցած մեծագույն արժեքը իրենց տաղանդն է, եւ նրանք փորձում են առավելագույնի հասցնել այն։
And when, if you go to the Antenna website pages, you'll find that their branding is echoed throughout their representation on the web, and they have players that will show you the programs as well, just like the BBC. Like just about any TV website now. Եվ եթե դու գնաք Antenna 1-2-ի կայքերը, դու կտեսնեք, որ նրանց բրենդինգը եւ ինքնությունը ամեն տեղ ուղեկցվում է նաեւ նրանց առցանց ներկայության եւ ներկայացվածության միջոցով, ճիշտ այնպես, ինչպես ցանկացած այլ տեղում աշխարհում եւ BBC-ի հետ եւ Al Jazeera-ի եւ նաեւ այլ ալիքների։ No, I was going to do about an hour on radio, but I'm not anymore. Դեռ մի ժամ եմ պատրաստվում ռադիոյի մասին խոսել, բայց լավ. But you don't need radio, so that's fine. Ձեզ ռադիոն պետք չի, այնպես որ. So I'm finished. So Yes, վերջացրեցի.